Asra վրայց անգե, իսի պոգվելա, անդեղծա, իսի վերևելա բարձանը, ասկան իսի նրան նա, անդեղծ չպրտվելա, շտաբովնությունը չէ տարի, տեղել այդ բանն այ, որ շպրտվելա։ Այդ սա ինչ հա կոշվում, ոնց հա կոշվում եսի, կելուղջ։ Ա, հեսա պոգված տեղից, Ա, հեսա տես։ Չէ, այդ տեղիցա, պողվը շպրտվել այլի։ Առակելյանն էլ ուղեկցիլա հիվանդանուց, հա, ու մարտակերյան անատարը, շտապոգնությունով։ Են երալաշի մեջ, որ երկում էր է, կարուսել, կարուսել, հմե եսա։ Կաղաքապետը մի բան գիտեր էլի, որ ասում էր Սարգսյանը, որ ես կարուսելներին պտի միած ստուգվի, մարդը գիտեր էլի։ Եսի սարդ նա, չէ սարդը,
Սարդ կարուսելն է, էլի։ Չպրտվել է ինքը, ինքը ստեղը չպրտվել անդեղ։ Իսկ սա ինչքան ժամանակ է շահագործվում է։ Արդեն շատ է, 3 տարի։ 3 տարի է շահագործվում է։ Իսկում այդ միան ուրավություն կարան մանում։ Եսա կասը։ Կոտրված է, այսը նայ։ Կոտրվել է, ինքը կոտրվել է, նայ։ Սա կոչվում է սարդ ճոճանակ, չէ՞։ Ճոճանակ թե կարուսել։ Սարդ ռոբոտ։ Սարդ Սարդ ռոբոտ։ Սա վիո ռոբոտ։ Վիո ռոբոտ։ Տեղ էսա, այդ տեղ էսա, տեղից շպրտվել անդեղ էլի։ Սարը թապը կոտրել է։ Հարված ուժեղ ելնելու։
կոտրը լայնա։ Սելարումն է։ Ну, это было бы лампочка. Она вон садится. Ну, здесь.